Ազգային երկու պարի բազդած դպրոցում 2014-15 թվականի ուսումնական տարվա համար դեռևս անցյալ տարի կրթության նախարարի հրամանով հաստատվեց հանրակրթական հիմնական դպրոցներում ազգային երգի ու պարի եւ երաժշտության առարկաների դասավանդման փորձնական ծրագիրը։ Այս առարկաների փորձնական դասավանդումը սկսվեց մի քանի դպրոցներում։ Ծրագրի նպատակն է նոր սերնդի ազգային ինքնագիտակցման եւ ազգային ոգու բարձրացմանը նպաստելը։ Այսօր Երևանի Սիամանթոյի անվան թիվ 162 դպրոցում երեխաները ցուցադրել են դասընթացի արդյունքում ստացած գիտելիքներն ու հմտությունները հայկական ազգային պարերից եւ երաժշտությունից։ Բաց դասի ընթացքում նրանք նախ ներկայացրել են տվյալ պարի պատմությունը, քայլերի նշանակությունը, ապա պարային շարժումները։ Այս տարի ծրագիրը փորձարկում է անցնում Երևանի 8 դպրոցներում, ինչպես նաև Աբովյան և Արմավիր քաղաքների մեկական դպրոցներում։ Բարի դասընթացը սկսվում է բարի պատմությունից։ Նախ ներկայացնում ենք երեխաներին բարի պատմությունը, սովորեցնում եմ այդ բարերի խորհուրդը, նշանակությունը, այնուհետև սկսում ենք պարաքայլերի ուսուցումը։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ մենք կարողանանք ինի բերել պիլոտային ծրագրի արդյունքները եւ մոտ ապագայում այս ուսումնական տարեվերջին մշակել արդեն համապատասխան ձեռնարկներ, տեսայերիզներ, սկավառակներ, ուսուցողական նյութեր եւ ամեն տարի online-ալ դպրոցների ցանցը։ Տեսնում ենք մեր խնջույքներին ձեռքերը վերև պարզած անհասկանալի պար, որը բացարձակ ոչ մի կապ չունի հայ ինքնության հետ, հայ էթնիկ տեսակի հետ, եւ այս առարկայի հիմնական գերխնդիրը ոչ թե ոչ ավելի շատ մշակույթ կամ արվեստ որպես պարարվեստ, այլ պարարվեստի միջոցով ազգային ինքնագիտակցության վերադարձն է երեխաների մեջ։